Կորաթերթից Նիկոլայ Ավետիսյանն է ուղում հարց պարոն Գրիգորյան ձեզ։ Պարոն Գրիգորյան, մարտի 31-ին դիմել էի Գազպրոմ ՀԲ-ի նախագահ Ալեքսեյ Միլլերին սահմանին գազի գնի նվազեցման հարցով բանակցություններ սկսելու համար։ Արձագանք ստացել եք։ Կխնդրեի նաև նշել, թե ինչպես է ստացվում, որ գազի 1000 խորանարդ մետրը $165-ից $142 պետք է նվազի, որ գործող սակագինը պահպանվի, քանի որ 2019-ին սահմանին գինը թանկացել էր $15, և եթե հիմա հաջողվի նվազեցնել $23, արդյոք Հայաստանի սպառողների համար սակագնի նվազում չպետք է լինի։ Վերջից սկսեմ, նախատեղ կա նաև հարկերի հաշվարկման հարց, դա դրանով էլ է պայմանավորված տարբերությունը, սահմանի 15 և իմ հնչեցրած $23, բայց դա խնդիրը նաև պետք է ավելի ընդարձակ տեսնենք, որովհետև կրկին այն հայտը, որը ներկայացվել է Գազպրոմ Արմենիայի կողմից, ենթադրում է ներդրումներ, որոնց իրականացնելու կամ չիրականացնելու մասին գնահատականը կարծում եմ կտրվի այն ժամանակ, երբ որ հայտի վերաբերյալ քննարկումները սկսեն հանրային կերպով և բոլորի համար հասկանալի դառնա, թե ինչ ներդրումների մասին է խոսքը և որքան ինչ նշանակություն կունենան տվյալ ներդրումները ապագայի համար, սա երկրորդ մասի վերաբերյալ պատասխանը, առաջի մասի վերաբերյալ դեռևս պատասխան չկա, կարծում եմ այսօր աշխատանքային և հանգստյան օրերի խնդիր էլ կա, և այդ իմաստով կարծում եմ, որ պատասխանը կլինի քիչ ավելի ուշ ռուսական կողմի։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, հաջորդ հարցը